Բարիոր հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա Մամլո ասուլիս, ինչ գործողություններ են ձեռնարկվել ապրիլյան պատերազմից 1 տարի անց թեմայով։ Մեր բանախոսներն են Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ Արթուր Սաքունցը եւ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի խաղաղասիրական ծրագրերի համակարգող Արմինե Սադիկյանը։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ մեդիա կենտրոնում հյուրընկալվելու համար եւ թերևս մեր այսօրվա ասուլիսը սկսենք անցած նոյեմբերի 16-ին ձեր կողմից հրապարակված 2016 թվականի ապրիլին պատերազմական գործողությունների ընթացքում մահացած զինծառայողների մահվան հանգամանքների եւ նրանց ընտանիքների սոցիալական ապահովության վիճակի մասին զեկույցի հիշատակման, որը մեծ աղմուկ առաջացրեց, անմիջապես եղավ այսպես բավականին նյարդային արձագանք համապատասխան գերատեսչությունների կողմից։ Այդ կխնդրեմ ձեզ ներկայացնել, Տիկին Սադիկյան, ինչ է արվել այս ընթացքում ձեր կողմից բարձրացված խնդիրների լուծման ուղղությամբ, որքանով է պատկերը փոխվել այս ընթացքում եւ որ ուղություններով, համեցեք։ Համեցեք։ Նախ խոսեմ մի փոքր հենց զեկույցի կառուցվածքային, հա, եւ զեկույցից նախորդ, որը որ ներկայացվեց, ինչպես նշեցիք, 2016 թվականի նոյեմբերին։ Նախ եւ առաջ նպատակ ունեինք այդ ապրիլյան պատերազմական գործողությունների ընթացքում բոլոր այն խնդիրները եւ խախտումները, որոնք որտեղ էին ունեցել, բացահայտել եւ ներկայացնել հանրությանը, եւ փորձեցինք մի քանի բնագավառների, ոլորտների բաժանել այդ ուսումնասիրությունները, որոնց տվյալները հիմնվում էին մեր կողմից մեր հանդիպումների արդյունքում 61 ընտանիքների տեղեկությունների հիման վրա, ինչպես նաև տարբեր լրատվական միջոցներով տարածված տեղեկությունների հիման վրա։ Իհարկե այդ տեղեկությունները եւս հիմնված էին կոնկրետ անձանց հարցազրույցների եւ տրամադրած տեղեկությունների վրա։ Ուրեմն մենք փորձեցինք մի քանի ոլորտների բաժանել, նախ եւ առաջ զոհվելու, մահանալու հանգամանքների ուսումնասիրությունները, ինչ պատճառներով են այդ մարդիկ զոհվել, ինչ հանգամանքներում են հայտնվել տվյալ իրավիճակում, որի արդյունքում մահացել կամ զոհվել են։ Շատ մեծ արձագանք եւ տեղեկություններ այսպես տարածվեցին զինամթերքի ոչ ժամանակին կամ ոչ պատշաճ համալրման, նաև վառելիքի անորակության եւ քանակին, ինչպես նաև կարևոր այդ բնագավառներից մեկը հետախուզական տվյալներն էին, առավել եւս երբ պաշտպանության նախարարի եւ երկրի նախագահի ասվածների մեջ կային էական տարբերություններ, մի դեպքում որ կային հետախուզական տվյալներ, իսկ մյուս դեպքում ոչ, եւ իհարկե այդ զինծառայողների ընտանիքների սոցիալական խնդիրներին անդրադարձանք զեկույցում։ Եվ այս 1 տարվա ընթացքում համենայն դեպս մեր տվյալներով ոչ այնքան շատ բան է արվել այդ բոլոր խնդիրները, որոնք որ բարձրացված էին, եւ որքան էլ որ դրանք անվանեցին, այսպես ասած, էմոցիաների վրա հիմնված զեկույց, այնուամենայնիվ դրանք ակտուալ են եւ դեռևս կան։ Նաեւ ասեմ, որ զեկույցը մենք ուղարկել էինք պաշտպանության նախարարություն, դատախազություն, քնչական կոմիտե, ինչպես նաեւ ազգային ժողովի ներքին գործերի պաշտպանության եւ ազգային անվտանգության հանձնաժողովին, որպեսի հանրային լսումներ իրականացնեն։ Այդ հարցերը հանրության է ներկայացվեին։ Պետք է ասեմ, որ մինչ այժմ այսպես ամբողջական որոշակի տվյալներ ստացել ենք քնչական կոմիտեից, ուղղակի նրանք խնդրել էին, որպեսի մենք դրացուցիչ տվյալներ ներկայացնենք վարույթն իրականացնող մարմիններ նրանց հրավիրելու համար, հա, հարազատներին։ Շատ ուշագրավ է, քնչական կոմիտեն ինքը չի կարող հայթայթել տվյալները, որ հասարակական կազմակերպությունը պետք է տրամադրի։ Դե նրանք ուզում էին կոնտակտ
կոնտակտային, այսպես ասած, տվյալներ, որպեսզի կապվեն, ես գիտեմ, որ ծնողների հետ կապը պահպանելով մի քանի ծնողների հետ խոսել են, հրավիրել են, ամբողջական չեմ կարող ասել որքան։ Իսկ ինչ վերաբերում է հենց զեկույցի վերաբերյալ հանրային լսմանը, ապա ազգային ժողովից մեզ պատասխանեցին, որ հանրային լսումներ արվել են փակ դռների ետևում, և այդպես էլ հանրությունը չիմացավ, թե ինչ կատարվեց կամ ինչպիսի ուսումնասիրություններ, ովքեր էին մեղավոր անձինք վերջի վերջո և ովքեր պետք է պատասխանատվության ենթարկվեին կամ եթե ենթարկվել են պատասխանատվության, ապա ովքեր են և ինչի համար։ Եվ մենք սույն տեղեկանքով, որ այսօր ուզում ենք ներկայացնել, անդրադարձել ենք բոլոր այն բնագավառներին, որ ես ներկայացրեցի, թե ինչ են արվել մինչ օրս, ինչպիսի գործողությունները պետությունը, իշխանությունները, ինչպիսի գործողություններ են իրականացրել, որպեսի փորձեն լուծել այս բարձրացված խնդիրները, որոնց մասին պարոն Սաքունցը շատ ավելի հանգամանալից կանդրադառնա։ Շնորհակալություն, պարոն Սաքունց, բավականաչափ ժամանակ է անցել և խնդրեմ ներկայացնեք, ինչ քայլեր են կատարվել և որքանով եք դուք դրանք բավարար համարում։ Անցած, իհարկե մեկ տարի անցել, մենք զեկույցը ներկայացրել ենք անցած տարվա նոյեմբերին և վերստին արձանագրում ենք պետության հանձինս իշխանությունների անմիջական պարտականությունը, հանրությանը իրազեկելու իրենց կողմից ապրիլյան պատերազմի ժամանակ բացահայտված բազմաթիվ հանցագործությունների ուղղությամբ քննության արդյունքների մասին։ Այսինքն այնպես չի, որ մենք զեկույցը հրապարակեցին կամ զանգվածային դատական միջոցներով ներկայացվեցին ու գնաց։ Ոչ, մենք այսօրվա մեր տեղեկանքով ամրագրում ենք կամ արձանագրում ենք, որ իշխանությունը շարունակում է կրել պատասխանատվություն, պարտավորություն, ամեն ինչ պատերազմական գործողությունների վրա գրանցելով չի կարող ավարտվել։ Առաջի պարտավորություն չի կատարել, մեկ տարվա ընթացքում բացարձակապես մեկ հանրային լսում կամ քննարկում, որտեղ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, զանգվածային լրատվական միջոցների ներկայացուցիչները, ի վերջո զոհվածների հարազատները հնարավորություն ունենային մասնակցելու, հարցեր տալու, պատասխաններ ստանալու մեկ նպատակով, այն ինչ որ բացահայտվեց դրանցում պատասխանատու անձանց, պաշտոնատար անձանց պատասխանատություն կրեցին, թե ոչ վերջնաշու, սա իր ամբողջ իմաստը։ Հիմա Արմինեն արդեն ներկայացրեց, թե քանի բնագավառներում խնդիրների մասին է խոսքը։ Շատ հետաքրքիր դինամիկա ենք արձանագրում, խոսքը վերաբերում է զինտեխնիկայի պատրաստվածության քանակի և որակի, հատկապես վառելիքի հետ կապված խնդիրների։ Եվ դրանց պատճառների, այսինքն այդ որ նման խնդիրներ են ցակել, դրանց պատճառների ուղղությամբ ինչ է արել պետությունը։ Երբ որ առաջի մեր զեկույցը հրապարակումից հետո այդպես մեծ արձագանք եղավ, որ դա անգրագիտություն է, չի կարող տանկերի բակերում ջուր լցված է, դա տեխնիկապես հնարավոր չէ եւ այլն, պաշտպանական գերատեսչությունը ստեյության ձևի մեջ մազ փնտրելու տարբերակով էր մոտենում, որ իբրև այդպիսի տեխնիկապես հնարավոր չէ, բայց խնդիրը վառելիքի որակի հետ էր կապված, հիշում եք։ Վառելիքի որակի հետ կապված հարցը այդպիսով փորձեցին անուշադրության մատնել, բայց ազգային ժողովի ընտրությունների նախորդող ժամանակական ընթացքում օրակարգ վերադարձեց վարչապետը, Հայաստանի Հանրապետության վարչապետը արձանագրեց, որ պատերազմական գործողության ժամանակ դիզերային վառելիքի որակի հետ կապված կային խնդիրներ, սա շատ ուշագրավ էր։ Պաշտպանության գերատեսչությունը, իհարկե մենք արձագանքներ այս տեղեկանքում մանրամասը կա ժամանակագրությունը, թե ով երբ ինչ ասեց, բայց պետք է արձանագրենք, որ պաշտպանական գերատեսչությունը դիզվառելիքի որակի և տեխնիկայի սարքին լինել, տեխնիկական պատշաճ վիճակին գտնվելու հետ կապված հարցերում, եթե նոյեմբերին զեկույցի հրապարակումից հետո փորձում էր
վարկաբեկել, վատաբանել զեկույցում բարձրացված խնդիրները, ցնողների կողմից բարձրացված վտանգությունները, ապա վարչապետը ամրագրեց ոչ-ոչ պաշտպանական գերատեսչություն, դուք ճիշտ չեք։ Դրանից հետո մենք իհարկե գլխավոր դատախարություն գրություն ենք ուղարկում այդ դիզվառելիքի հետ կապված վարչապետի հայտարարությունների հիման վրա քննություն իրականացնելու պահանջով։ Գլխավոր դատախարությունը ըստ քրեական դատավարության օրենսգրքի պետք է ոչ թե մեզ գրությամբ պատասխանի հաղորդում արձանագ ուրեմն հանցագործության մասին, այլ պետք է ինքը քրեական դատավարության օրենսգրքի համաձայն կատարի 3 գործողություն. որոշում կայացնի քրեական, հա, հետապնդում սկսելու եւ հանձնարարի համապատասխան ուրեմն քնչական մարմնին ըստ հասիատույրը ճուղարկի գրությամբ եւ մեզ տեղակայի, որ հանձնարարված է, ասենք, հատուկ քնչական ծառայությանը կամ քնչական կոմիտեային քննություն կայացնելը, կամ էլ նյութերի նախապատրաստման արդյունքում կարող որոշել, որ քրեական հետապնդումը իրականացնելու հիմքեր չկան։ Չէ, գլխավոր դատախազը ընդամենը մեզ գրությամբ է պատասխանում, կարծես նամակագրական կապի մեջ ենք։ Եվ հիմա մենք դիմել ենք վերստին նորից, որ պատշաճ ուրեմն քրեական դատավարության օրենսգրքի նորմերին համապատասխան գործողություն կատարի, որտեղ մենք պետք է մտնենք, ողոքարկենք, վերջնաշով ստանանք, թե ինչ ես ուսումնասիրել, որ վարչապետի ասածները անհիմն է համարում։ Ես այնպես չի, որ վարչապետի այսպես մեծ ջատագովն եմ, խնդիրն այն է, որ նույն իշխանության տարբեր մարմինների ներկայացուցիչների միջև կա ակնհայտ թյուրըմբռնում, հա, արձանագրենք, որ վարելիքի հետ կապված խնդիրները առկա են եղել, դա հիմնավոր է պահանջները եւ մտահոգությունները, եւ արձանագրում ենք, որ այդ ուղղությամբ պետությունը քննություն չի իրականացել։ Սա շատ կարևոր հանգամանք է, որի հետևանքով ապրիլյան պատերազմի պատերազմական գործողության ընթացքում մարդկային զոհեր են եղել։ Այսինչ որ մենք ասում ենք այդ պատճառների ուղղությամբ քննության չկատարելու մասին, միշտ արձանագրում ենք, որ դրանք այն պատճառներն են, որոնց հետևանքով մարդկային զոհեր են եղել։ Այսինքն խնդիրն չի, որ զուտ վարելիքը անվորակ է եղել, ֆլեշը բարսեղ առել է, խառնել է եւ այլն։ Ոչ, այդ վարելիքի անվորակության պատճառով զինվորական տեխնիկայի չաշխատելու հետևանքով մարդկային զոհերի մասին է խոսքը։ Սա մեկ։ Իդեպ նաև փորձեցին իհարկե այդ ընթացքում, գիտեք, մի քանի հատ քրեական գործեր հարուցել արակ ընկերության կողմից եւ այն եւ այն, այդտեղ մանրամասը նշված է։ Իբր բոլորը արվում է ուշադրությունից, ուշադրությունը հանրային շեղելու բուն ապրիլյան գործողություններից, բայց խնդիրը կարում է նրանում, որ այդ վարելիքի որակի հետ կապված ոչ միայն ապրիլյան պատերազմի պատերազմական գործողությունների ժամանակ եւ առաջ, այլ հիմա էլ շարունակում է գոյություն ունենալ։ Զինամթերքի պատշաճ քանակի, հա, մասին է խոսքը։ Այսինքն, երբ որ անհրաժեշտ քանակով զինամթերք չկար, կամ երբ որ սպառվել է, ժամանակին չեն հասել մատակարարել, այս հարցը ունի մի քանի մակարդակ։ Մեկը քաղաքական մակարդակ, խոսքը վերաբերում է պետության կողմից զինամթերքի սպառազինության ձեռբերման, մյուսը կոնկրետ մարտական գործողությունների ժամանակ ճիշտ ժամանակին մատակարարման հետ կապված հարցով, որտեւ եթե հիշում եք, պատերազմական գործողությունից առաջ բառացիորեն փետրվար ամսին ռուսական լատվական միջոցները հրապարակեցին իրենց բան Ռուսաստանի վարկի հաշվին Հայաստանի կողմից ձեռք բերվելիք սպառազինության ամբողջ ցանկը, որ այդպես էլ մենք չենք ստացել։ Ապրիլյան պատերազմական գործողությունների ժամանակ այդ զինամթերքը չէր հասել մեզ։ Ինչու՞։ Վերջաշո մենք վճարում ենք անվտանգության համար, մենք ընդհանրապես դեմ ենք սպառազինությունների մրցավազքին, այդ ի սկզբանե ասեմ ձեզ, բայց եթե դու պնդում ես, որ անվտանգության համար պետք է վճարել, ապա մենք վճարելու հետո էլ զինամթերք չենք ստանում, չէ՞։ Եվ ասում Հովանեսյանը, երբ որ արձագանքում է, թե զինամթերքի մատակարարում արդեն մարտական գործողությունների ժամանակ պայմանավորված եղել, որ ընկել են շրջապատման մեջ, դա շատ հետաքրքիր ուշագրավ փաստ է։ Իսկ ինչու են ընկել շրջապատման մեջ, որտեղ աղել զինվորական հրամանատարությունը, ինչու չեն ժամանակին միջոցներ ձեռք առնել, հա, այսինքն մարտական գործողությունների կառավարման հետ կապված հարցերը հոդա էլ չի բան կապված զինամթերքի մատակարարման կամ վարելիքի դիզվարելիքի եւ այլն։ Մենք արձանագրում ենք, որ սպառազինությունների զենք զինամթերքի ձեռքբերման ուղղությամբ իշխանությունը իրականացած գործողությունները պետք է նույնպես դառնան քննության առարկա, եւ վերստին այդ մասին պետք է տեղեկատվություն տրամադրի հանրությանը։ Վերստին արձանագրենք,
Խնդիրը ոչ թե ռազմական գաղտնիքին է վերաբերում, թե ինչքան զենք, ինչ տեսակի եւ այլն, այլ որ դրա այդ խնդրի հետևանքով, երբ որ պատշաճ քանակի զինամթերքով ժամանակին չեն ապահովել զինվորները, դրանց հետևանքով եղել են եվրեստին մարդկային զոհեր։ Այսինքն ապրիլյան պատերազմական գործողությունների ժամանակ մարդկային զոհերի եւս մեկ պատճառի մասին է խոսքը։ Վերջնաշը մենք բյուջեից փողեր ենք տալիս հարկատուներս։ Այդ բյուջեի միջոցների 87% օգտագործման մասին հարցն է։ Սերսաքսյան ասում 80-ական թվականների զենքով, բայց կներեք 10 տարի դուք նախարար եք եղել, բան պաշտպանության նախարար եք եղել, 10 տարի հանրապետության նախագահ, 20 տարվա ընթացքում ի՞նչ էիք անում։ Եվ ես հարց եմ տալիս Հայաստանի հանրապետության քաղաքացիներս, հարց եմ տալիս մեր պետական բյուջեի պաշտպանության բնագավառին հատկացող բյուջետային միջոցների արդյունավետության հետ կապված հարցը չպետք է դառնա քննության առարկա։ Պետք է դառնա։ Եվ այդ խնդիրը, որ արդյունավետ չի օգտագործել միջոցները պաշտպանության ապահովման համար, դրա հետևանքով մարդկային զոհեր են եղել, ո՞վ է պատասխան տալու, պատասխան չեք տալու, թե գցելու եք էլի հակառակորդի վրա, չի լինելու։ Մարդական գործողությունների վերաբերյալ հետախուզական տվյալների հետ կապված, ես երկար չասեմ, ուղղակի ամփոփելով այն մեզ հասանելի տեղեկությունները, որը հրապարակային տվյալներ են, արձանագրում եք հետևյալը, որ ապրիլյան պատերազմական գործողությունների սկսելու վերաբերյալ հետախուզական տվյալների տիրապետման տեսակետից ակնհայտ հակասություն կա հանրապետության նախագահ զինված ուժերի գլխավոր գերագույն հրամանատար Սերժ Սարգսյան ունեցած տեղեկասվածության այդ հետախուզական տվյալների, եւ մյուս կողմից պաշտպանության նախարար Սիրան Ուանյանի ունեցած տվյալների միջև։ Սիրան Ուանյանն ասում է, մենք ունենք հետախուզական տվյալներ, որ հակառակորդը պատասխանում է հարցակման։ Սերժ Սարգսյանը Bloomberg-ին ասում էր, որ չունենք։ Չունենք։ Մյուս կողմից էլ այս մեդիա կենտրոնում հենց այստեղ ասուլիսի ժամանակ հադրություն ծառայեց, այսինքն ապրիլյան պատերազմական գործողության ժամանակ մարտական հերթապահության մեջ գտնվող զինծառայողը ասել, որ մենք ստացել ենք հեռախոսագիր, որ հարցակում է նախապատրաստվում։ Հայտնի Նյութը գլխավոր շտաբի պետ Խուլիոյի Խաչատուրովի հետ կապված, որ ասում են, որ պարոն գեներալ, հա, հարցակում է նախապատրաստվում, ուշադրություն մի դարձրեք։ Հիմա մենք չգիտենք, սա պատճառ հանդիսացել է արդյոք պաշտպանության նախարարի և գլխավոր շտաբի պետի պաշտոնակության համար, թե ոչ, կամ հնարավոր պատճառներից մեկը։ Խնդիրը կարող է նանում, որ հետախուզական տվյալների հետ կապված գլխավոր գերագույն հրամանատարի պաշտպանության նախարարն է տարբեր տվյալներ։ Կարող է, այսինքն ձեր զորքերի միասնական կառավարումը չի եղել։ Սա հարցեր են, չէ՞։ Եվ պաշտոնակությամբ չի կարա այս հարցերը փակվի, որովհետև մեզ պետք է տակ պաշտոնակության նաև հիմնավորումը, որոնք են այդ պատճառները, որոնց հետևանքով պաշտպանության նախարար և գլխավոր զինված ուժի գլխավոր շտաբի պետ է հեռացնում, չէ՞, աշխատանքից։ Պարոն Սաքունց, ներողություն եմ խնդրում ընդմիջելու համար, արձանագրենք, որ Սերյան Օհանյանին պաշտոնանք չեն արել, նա ուղղակի չի վերանշանակվել։ Խաչատուրովն էլ այսօր ՀՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնում է։ Ձևակերպումը կայում է, ձևակերպումը կարող է տարբեր բան լինի։ Խնդիրը կարող է նա, որ եթե ուզենար Սերժ Սարգսյանը, գիտեք, որ Սերյան Օհանյանը կմնար պաշտպանության նախարարի պաշտոնում, հա, խնդիրը դրան է, ասինա խոսքը։ Մարտական դիսկերի տեխնիկական զինվածության եւ անվտանգության ապահովման կապված հարցեր է ժողովուրդ։ Սա ունիկալ է։ Ասում Հովանեսյանը, որովհետեւ այս պահին պաշտպանության նախարարությունից միայն ինքն էր մեծ մասամբ խոսում, գրում է, որ ապրիլյան պատերազմական գործողությունից հետո անցած 1 տարվա ընթացքում, հա, հիշում եք, շատ ուժեղ ամրացեցինք գիշերային տեսանյութերի սարքերով եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք արձանագրում ենք, որ պաշտպանական գերատեսչությունը խոստովանում է, որ մինչեւ ապրիլի պատերազմական գործողությունները մարտական դիրքերը եւ մարտական հերթապահության պոստերը ապահովված չեն եղել համապատասխան տեխնիկական միջոցներով։ Այսինքն այն, որ մենք ժամանակի ընթացքում բարձրացնում ենք, որ տեխնիկական եւ զինված, ուրեմն մարտական անվտանգության տեխնիկական միջոցների անհրաժեշտ բանով ապահովված չեն, եւ դրա հետեւանքով ունենք նաեւ մարդկային զոհեր, որտեղ ոչ միայն հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտման հետեւանքով են զոհերը, այլ ոչ պատշաճ անվտանգության կանոնների ապահովմամբ։ Ընդունում են, այսինքն որ միչեւ էդ էլ չի կատարվել անհրաժեշտ միջոցների ներդրում։ Հարգելիներս, կներեք, բա ով է պատասխան տվել դրա համար։ Այսինքն թե այդ մարդիկ զոհվեցին, գնացին, հա՞,
Ու դրանից հետո դրա հետևանքով այդ մարդկային զոհերը էլի գրանցում ենք հակառակորդի կողմից ագրեսիվ գործողությունների իրականացման։ Բայց միչև այդ դուք ինչ եք արել, կամ որ ով չի արել, ինչու չի պատասխանատվություն կրում, հա՞։ Վերեստին ևս մեկ պատճառ մարդկային զոհերի, որոնց ուղղությամբ Վերեստին իրավապահ մարմինների կողմից պատշաճ քննություն չի կատարվել։ Արձանագրում եք։ Հաջորդը, այդ դեպքում սա արդեն վերջի կարևոր հանգամանքն է, որ մահվան հանգամանքների պատճառների ուղղությամբ քննությունը այդպես էլ չիրականացվեց։ Մենք գրությամբ նշվեց ու արկել ենք քննչական կոմիտե և ասեցինք, քանի գործով է։ Ինչ ասես, ես վստահ ասեմ, մեր կողմից հրապարակվեց անցած տարվա 2016 թվականի ընթացքում մարդկային զոհերի, հա, զինված ուժերի մահացությունների դեպքերի մասին, որը ունենք 168, այդ թվում նաև մարդական գործողություններ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ թիվը ամբողջը չի, ունենք հիմնավոր կասկածներ, որի մասին փոքր ուսումնասիրությունից հետո կհրապարակենք լրացուցիչ, որ պաշտպանական գերատեսչություն և պետություն մեզանից թաքցրել է և թաքցնում է զոհերի իրական թիվը։ Մենք հարցում ենք կատարում, իդեպ, որ միակ մարմինը, որը պատասխանել է հարցումներին, խոսքը վերաբերում ուղարկել են գրություններ պաշտպանական գերատեսչություն, գլխավոր դատախազություն, կենտրոնական զինվորական դատախազությունը մեր հարցին, թե քանի քրեական գործ է հարուցել մահացության դեպքերով 2016 թվականի հունվարի 1-ից հունիսի 18-ը ընկած դրությամբ, ասում է, որ փաստորեն 50 զինծառայողի հարազատ է ճանաչվել դժողի իրավահաջորդ, հա, 21-ը հրաժարվել են ճանաչվել, այսինքն չեն համաձայնվել, որպեսզի իրենց հարազատի մահվան քրեական գործով ներգրավել։ Սա շատ տխուր է իհարկե, բայց դա չի նշանակում, որ այդ, եթե զոհվածի հարազատը կամ մահացածի հարազատը հրաժարվում է քրեական գործով որպես դժողի իրավահաջորդ ներգրավել, այդ քննությունը, այդ գործով քննություն չպետք է գնա։ Բայց մենք ցավոք սրտի մահացության դեպքերով, հատկապես ապրիլյան պատերազմական գործողությունների ժամանակ մահացության դեպքերով քննության վերաբերյալ տվյալների չենք տիրապետում։ Մեր կազմակերպությունը երկու հոգով, որպես դժողի իրավահաջորդի ներկայացուցիչ ներգրավված է, մեկի վերաբերյալ արդեն, մեկի գործով քրեական գործը կարճելու մասին որոշում է կայացվել, որը կբողոքարկվի, այն մյուսով դեռևս շարունակվում է։ Բայց մի կարևոր հանգամանք հիշեցնեմ, եթե զեկույցին դեր ուղղակի կառաջարկեմ ուշադրություն դարձնեք։ Ապրիլյան պատերազմական գործողությունների ժամանակ առնվազն 3 հոգի մահացել են ոչ թե մարտական գործողությունների ընթացքում, այլ ոչ պատշաճ բժշկական ծառայության տրամադրման հետևանքով։ Սրանցով գոնե պետք է քրեական հետապնդում իրականացնել և պարզաբանվել, թե այդ բժշկական ծառայության տեխնիկան ինչու չի աշխատել, կամ ինչու չի մարդուն, երբ որ դուրս են բերել մարտական գործողությունի թատերաբեմից և տեղափոխել բժշկական օգնության, հա, տրամադրման ծառայություն, չի ժամանակին չի ապահովել այդ բժշկական ծառայությունը, որի հետևանքով մահացել են։ Սրահողությամբ գոնե արժեր և պետք էր, որ քրեական ուրեմն հետապնդում և գործ հարուցվեր ու քննություն կատարվեր, ի վերջո պատասխանատուներին բացահայտեին, հա։ Մենք ձեզ իհարկե կուղարկենք բոլորիդ, որպեսի տեղեկանքը ունենաք, բայց մի կարևոր հարց պատերազմական գործողությունների տվյալների հիման վրա մեր կազմակերպության Արմինեի նաև անմիջական մասնակցությամբ 61 ընտանիքների այցելություն է եղել։ Եվ 61 ընտանիքների գերազանց մաս, գերազանց թիվը, հա, այսինքն ասենք մեծ մասը, գերակշիռ մասը եղել են սոցիալապես անապահով ընտանիքի անդամներ։ Սոցիալական անարդարության հարցը զինված ուժերում կենսական, հա, և օրակարգային հարց է։ Իշխանությունը ինչ է անում սոցիալական արդարությունը վերականգնելու առումով, չէ՞, վերջնաշու արձանագրվել ենք։ Մի մասը ասեցին, որ դա նորմալ է, որովհետև եթե բնակության մեծ մասը սոցիալապես անապահով է, այդպես մեծ մասը տեղ է լինում, հա, կես մաս։ Բայց ես ասում եմ ոչ թե կեսը, այլ գերակշիռ մասը, ընդամենը 61-ի 4 ընտանիք են, որ քիչ թե շատ Արարատյան դաշտավայրի ընտանիքներից է, մնացածը կեսի մասին չի խոսքը։
որ կեսն է ընդամենը սոցիալապես անապահով ընտանիքի անդամներ։ Մենք բազմիցս պաշտպանության գերատեսչություն նամակ են գրել, ներկայացեք պաշտպանատար անձանց այն ընտանիքներին, որոնց երեխաները ծառայում են առաջնագծում, ասում են այդպեսի վիճակագրություն չենք վարում։ Հիմա ես ասում, պարոն պաշտպանության նախարար, ներկայացեք առաջնագծում այս պահին, առաջնագծում, քանի պաշտպանատար ընտանիքի երեխա ծառայում, որից է մեկը ներկայացեք, մի հատ մեկին գտեք, ասում են թե ծառայում են, ծառայում են կարող զորամասերում, ծառայում են տունգուշկի մոտ, կամ էլ պաշտպանության նախարարությունում են, որպես քարտուղար կամ գործավարչ, ցույց տվեք, հանեք, գնացեք առաջնագից, մեկ առ մեկ թե մարտական հերթապահությունում քանի պաշտպանատար ընտանիքի ուրեմն երեխա է ծառայում, չկա այդպիսի բան, պնդում եմ, իսկ դա փոխային ինչ են առաջարկում, ազգ բանակ հերթական այս անհեթեթ ծրագիրը, որը ընդունում է, որ դա սոցիալապես սոցիալական արդարությունը վերստին չի վերականգնվել, որտեղ ինքը ելնում է այն բանի, սոցիալապես անապահով երեխա ընտանիքի երեխաներն են հակվածնելու գնան այդ ազգ բանակի այդ պատիվ ունեմ, ես եմ եւ այլն այդպիսի ծրագրերին մասնակցելու, այսինքն ապրիլյան պատերազմի պատերազմական գործողության ժամանակ սոցիալական անարդարության ցայտուն եւ այդպիսի աղաղակող խախտումները վերականգնելու կամ վերացնելու, ավելի ճիշտ այդ խախտումը վերացնելությամբ իշխանությունը գործողություն ոչ թե հակված չի անելու, այլ չի մտածում իրականացնել, եւ դա ավելի է խորացնում իր քաղաքական կամ իր ծրագրային մտածումները այդ սոցիալական անարդարությունը, եւ դա համարվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը համահունչ, որ Հայաստանի Հանրապետությունը սոցիալական իրավական պետություն է, դա սահմանադրական նորմերի կոպիտ խախտում է արդեն կոնկրետ այս բնագավառներում կոնկրետ դրսևորումներով։ Ավելին, 1000 դրամներ են մեզ առաջարկում, հա, մենք դեհյակ է բողոքարկում ենք, սրա մասին բազմիցս ասել ենք, բայց սա այստեղ կարևոր խնդիրն է, որ իշխանությունը սեփական պարտականությունների քաղաքացիների առջև կատարելու ուղղությամբ փոխանակ քայլեր կատարելու, այդ իր պարտականությունների կատարման բեռը, ֆինանսական բեռը վերցին դնում է քաղաքացիների վրա, բացարձակապես չանդրադառնալով հայտնի մարտիկ հիմնադրամի որպես կոռուպցիոն մեխանիզմի, որում ընդգրկված է Սերժ Սարգսյանը անձամբ, Արթուր Աղաբիկյանը անձամբ, այդ դրանց գումարների օրինականության, հա, ձեռբերման օրինականության, իրացման օրինականության հարցերի։ Եզրահանգումները հստակ են ապրիլյան պատերազմական գործողությունների վերաբերյալ, հանրային քննարկումների չիրազեկումը, զինվորական տեխնիկայի պատրաստվածության, զինամթերքի ոչ պատշաճ մատակարարման, դիզվառելիքի որակի հետ կապված քննություն չկար չիրականացնել, որոնց հետևակով մարդկային զոհեր են եղել, ունեն մեկ նպատակ՝ կոչելու հանցագործությունները պաշտպանատար անձանց կողմից կատարված։ Ապրիլյան պատերազմական գործողությունների կոչումը նշանակում է գործողությունների հետևանքով բացահայտված խնդիրների կոչումը, նրանց ուղղությամբ քննության չկատարելը նշանակում է Հայաստանի Հանրապետությունը հանձինս իշխանությունների շարունակում է ոչ միայն խախտել, այլ նաև չկատարել իր պարտականությունը մարդկանց խախտված իրավունքի, կյանքի իրավունքի խախտման ուղղությամբ քննություն չկատարելու առումով։ Եվ մենք այս խնդիրը արձանագրում ենք մեկ տարի անց այս մեր տեղեկանքով, որ իշխանությունը չի կատարել իր պարտականությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացի կյանքի իրավունքի ապահովման ուղղությամբ, նշված այլ բոլոր հանգամանքներով։ Դրա փոխարենը առաջարկում են բոլորին այլ գործողություններ, որոնք բացարձակապես կապ չունեն մարդու իրավունքների հետ և ոչ էլ բանակի զինված ուժերի, հա, մարդկային արժանապատվության ապահովման հետ։ Այսքանը, եթե ավելի եթե կարելի է հարցեր կունենաք, խնդրեմ։ Մի հարց ուղղակի լրացնող, ձեր զեկույցում 61 զոհերից նաև նրանց առողջական վիճակի հետ կապված դուք ուսումնասիրել էիք, եւ կարծեմ 15-ը նրանցից ունեցել էին առողջական խնդիրներ, սրա հետ կապված որևէ գործողություն ձեր բարձրաձայնումից հետո արվել է թե չէ, զուտ առողջական չունենք որևէ տվյալ, որ որևէ բան արվել է, որևէ քայլեր ձեռնարկվել են, համենայն դեպս նրանցից կան որոշների հետ, երբ մենք կապ ենք պահպանել, որևէ գործողություն առավել եւս այդ ուղությամբ չի իրականացվել։
որովհետև ակնառու նաև դեպքեր էին նշված։ Շնորհակալություն, խնդրեմ ձեր հարցը ներկայացեք։ Համեր պլուս ռոպորտանանով, պարոն Սակունց, դուք նշեցիք, որ զոհերի թվականակի հետ կապված կասկածներ ունեք, որ հանրության ավելի փոքր թիվ է ներկայացվել։ Խնդրեմ ներկայացրեք նախ պետությունը ինչ է ասում և ձեր տվյալները ինչի մասին է խոսում և ինչի վրա եք հիմնվում նման պնդուման է։ Մենք անցած տարի հրապարակեցինք, չէ՞, ասեցինք 168, մենք որոշակի հարցումների արդյունքում ունենք անուն ազգանուններ, որոնք որից հետեղ չեն հիշատակվել, այսինքն 168-ի մեջ հիշատակված անուն ազգանունները և մեր ունեցած պաշտոնական տվյալներում նշված քրեական գործերով անուն ազգանունների միջև կա տարբերություն, և դրա մասին լրացուցիչ ուղղակի մենք կներկայացնենք։ Չեմ ասի հիմա, ուղղակի ասեմ, դա ժամանակին հիշում եք, մենք էլ բանի ժամանակ էլ նաև շքաբանը հետ մահու, երբ որ շքան շաններ են տալիս, այդ ժամանակ էլ բացահայտվեց որոշակի այդպիսի անունների տարբերություն։ Ես կարող եմ միայն մի բան ավելացնել դրան, որ այդ դեպքերում ավելի գերակշռում են ինքնասպանության դեպքերը, այսինքն երբ որ քրեական գործը հարուցված է ինքնասպանության կամ ինքնասպանության հասցնելու հոդվածներով։ Շնորհակալություն, եթե կան հարցեր, խնդրեմ, եթե ոչ, ես ուզում եմ, պարոն Սակունց, ձեր գնահատականը այն իրավիճակին, որ այդ ձեր մատնանշած խնդիրները իմ կարծիքով բավականին ակնառու էին և ակնկալվում էր, որ գոնե նախընտրական փուլում այս խնդիրները, բարձրաձայնողները կլինեն նաև քաղաքական դաշտի ներկայացուցիչները, բայց մենք տեսնում ենք, որ նման ուրեմն բարձրաձայնումներ գրեթե չեղան, եթե չասենք իսպար, և ինչպես է գնահատում այս իրավիճակը, երբ դարձյալ քաղ հասարակության ներկայացուցիչներն են պաստորեն ահազանգում այս կարևորագույն խնդիրների մասին։ Ճիշտ ասած, արդեն հույսս կտրելա, որ քաղաքական դաշտում կան որոշակի թեմաներ արձագանք կստանաք, հա, ես նկատի ունեմ հայտարարություններ, դիրքորոշումներ, գնահատականներ կամ այս բարձրացած խնդիրների ուղղությամբ հետևողական ինչ-որ աշխատանք և այլն, դժվարանում եմ ես նույնիսկ հիմա ներկայացնել ինչում է պատճառը։ Հաստ է, որ ցավոք սրտի նույնիսկ նոյեմբերի այս պատերազմական գործողությունների վերաբերյալ մեր զեկույցից հետո ազգային ժողովում գոնե առնվազն լուրջ, հա, ինչ-որ դեպատներ և այլն կամ քննարկումներ անցկացնելու վերաբերյալ պատգամավորների կողմից չեղավ այդ առաջարկությունները։ Չգիտեմ, կոնսենսուս կա երևի պաշտպանության հարցերով, ուրեմն անդիմություն թե ընդդիմություն, բոլորը ունեն կոնսենսուս, որ դրա մասին չի կարելի բարձրաձայնել, որը կարծում եմ, որ շատ արատավոր պրակտիկա է, որովհետև ռազմական պաշտպանական գաղտնիքի ձևակերպման կամ անվանտակ կոծկել հանցագործություններ, որոնք արժեցել են մարդկային կյանքեր, դա ինքը հանցագործ մոտեցում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, մեր բոլորիս նկատմամբ, որովհետև եթե դու քննություն չես իրականացնում և չես պահանջում այդ քննության իրականացումը, ապա ինչ երաշխիք, որ մեկ այլ հունիսյան կամ ասված հերոտանի դեկտեմբերյան ինչ-որ պատերազմական գործունեության ժամանակ այս խնդիրները վերցնի չեն դուրսով ուտելու, չէ՞, կամ վերջինաշով մենք որպես հարկատներ վճարում ենք և մեր բյուջետային միջոցների արդյունավետության խնդիրը ունենք, թե չէ հիմնադրում սա գալիս օգնություններով եք այդ ամեն խնդիրը լուծել, այսա պետություն չի դառնում, չէ՞, դառնա համայնք ինչ-որ տաբը, հա, ասենք դու ասենք, թե որոնք հավաքում են ինչ-որ միջոցներ են բանում, կազմակերպում են իրենց կյանքը, և այս առումով քաղաքական իհարկե պատասխանատվությունը առաջերտնյակ իշխանության վրա, բայց երկրորդին նաև քաղաքական մյուս ուժերին, որոնք պետք է հետամուտ լինեին այդ քաղաքական պատասխանատվության, իրավական պատասխանատվության հարցերում, հա, բարձրացնելու և պահանջելու առումով։ Մենք մեր գործը գտնում ենք, որ պետք է անդադ բարձրացնենք, օրակարգում պահենք ոչ միայն մարտի 1, հոկտեմբերի 27, հա, զինված ուժերի մարտության դեպքում, նաև այս պատերազմական գործողությունների այս թեման, որովհետև սա ցույց տվեց ամբողջ խոցելիությունը, կոռուպցիայի ծանր հետևանքները,
հրամանատարների որակական կամ անվորակության հետևանքները, ընդհանրապես պաշտպանական բնակավայրի կառավարման, հա, տխուր հետևում, ոչ պատշաճ կառավարման տխուր հետևանքները, եւ չեն, մենք առնվազն չենք պատրաստում լրացնել տանել, հա, իշխանության կողմից իր պարտականությունը չկատարելը, մարդիկ են մահացել, զոհվել, եւ նրանց ոչ միայն իշխանությանով պետք է կոմպենսացնել, հա, եւ մեր ականջներին էլ ուլունքներ կախել, հա, այդ պետք է քննություն կտրի մի պաշտոնատար անձ ապիտյան պատերազմական գործողությունների արդյունքում բացակայեց այս խնդիրի հետ կապված մեկը պատասխանատվություն չկրեց։ Մի հատ բերեք ասեք, թե մի հոգի կրելա պատասխանատվություն, որ ասեցի ես պատասխանատու եմ կամ այս մարդը մեղավորա ես ինչ-ես ինչ գործողությունը, չկա։ Հասկանում եք, սա խայտառակություն է։ Եթե պատասխանատվությունը պահանջողներն էլ ցավոք սրտի չկան, բացի քաղհասարակության ներկայացուցիչներից, հարգելի գործընկերներ, եթե կան հարցեր, խնդրեմ, եթե ոչ, պարոն Սակունք, եթե ունեք հավելելու ասվածին արդեն, եւ նաեւ ձեր առաջիկա քայլերի հետ կապված այս իրավիճակի շուրջ։ Այս տեխնիկանք նույնիս կուղարկենք։ Գլխավորդատախազություն, պաշտպանության նախարարություն, ազգային ժողովի նոր ստեղծվելիք արդեն պաշտպանության հանձնաժողով, մարդու իրավունքների պաշտպանի, դեպասին մարդու իրավունքների պաշտպանի դեր կուղարկի տեղեկանքը, արձագանք չենք ստացել վերսնել, էլի կուղարկենք, էլի հարցումներ, հարցադրումներ կներկայացնենք, առանցին կոնկրետ գործերով նաև քրեական գործերի հարուստման հետ կապված գործողությունը կիրականացնենք, շարունակել ենք աշխատանքը։ Այսինքն հանրային քննարկման օրակարգի չի համվելու պատասխանատվության ենթարկելու եւ պատասխանատվության հարցը, ոչ միայն այստեղ, այլ դեպքում նաեւ միջազգային հարցերում չի եղել էսի բան, ուսների թող կտրել։ Մի գուցե երկու տարի անց։ Դե չեմ կարող ասել, բայց բոլոր դեպքում սա իրական է, մեր գործողությունը։ Շատ շնորհակալություն, այսքանով մեր այսօրվա ասուլիսը ամփոփենք, հարգելի գործընկերներ, ես հիշեցնեմ, որ այսօր հյուրընկալել ենք Հելսինկիան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակի նախագահ Արթուր Սակունցին եւ նույն կազմակերպության խաղաղասիրական ծրագրերի համակարգող Արմինե Սադիկյանին, շնորհակալություն եւ մինչ հանդիպում։